Hrdaši. Devno Hrdaši, an darum han die Bume. Der war's mir, weil es ist bange. Men kan da nerimiz çen, ya da nerimiz çen kan deyip bu. Hrdaş asmı, say yürevi ye kaçı. Ha, asmı deyibi. Ari gınan tezinen martik bormen kiskakkanen. Mekel asmı tık tık. Tenumen varan tari bahaka paytaka durun. Sen de tali, hey var, tez men kiskakkanen. Բայց անդարի պահկը որ տենում է իսկական ուտևին հրեշին, շատ է վախենում։ Բայց խապխում ասում է, չէ, դուք իսկական չեք, դուք անտարից եք, ես անտարնայել է եկատից, ես էլ եմ եկատից։ Դեռ նորեջ ասում են, դեռ որ մենք եկած ենք, քեզ կուտենք։ Կուտենք, կուտենք։ Բայց ախոր դուք ես եկած եք, չի գիտենք։ Ուզում եք պատմեմ լսեք։ Դեռ նորեջ ասում են, պատմիր։ Անտարի պահակը կանչին եմ մի կոմ է դնում և սկսում պատմել։ Հրեշն ու դևը որոշում են անտարի պահակին ուտել, բայց դևը շատ էր սոված, մտածում էր, պահարի կացինը վերցնի, հրեշին սպանի ու ինքը անտարի պահակին մինը կուտի։ Հրեշը որ լսում է, շատ է կատաղում, սկսում են և կրիվանել։ Հրեշը դմ դևի գլխին, Հրեշը դմ դևի գլխին։ Մեկ էլ, որ անտարի պահակը տենում է, որ սրանք իրար հետ կրվում է, կանցինը վերցնում է և փախչում գնում է։ Հեյ, ուր ես գնում, բայց անտարի պահակը փախչում է, փախչում, ասում է, թե ինչքան ուզում են կրվել, իսկ դեմն ու հրեշը միջև հիմա կռիվ են անում։ Բարի գիշեր։ Shit.